Այսօր Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու տոնացույցով Ավագ Երեքշաբթի է։ Այն հիշատակում է արարչության երրորդ օրը։ Ավագ Երեքշաբթի օրվա խորհուրդը ներկայացնում է 10 կոյսերի առակը, որը հորդորում է նմանվել իմաստուն կոյսերին եւ պատրաստ լինել Տիրոջ հրաշափառ գալստյանը։ Առակում լապտերը ճանապարհ է ցույց տալիս, յուղը խորհրդանշում է ողորմածությունն ու մարդասիրությունը, իսկ կուսությունը՝ երկնքի արքայության ճանապարհը։ Հիմարները վերցրին լապտերները, բայց ոչ ձեթը, ինչը խորհրդանշում է մարդու մարմինն առանց բարի գործերի, եւ նրանց առջեւ փակվեց երկնքի արքայության դուռը։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ ձեզ չեմ ճանաչում։ Իսկ իմաստունների արարքը խորհրդանշում է մարմնականի եւ հոգեւորի միասնությունը։ Փեսան խորհրդանշում է Տիրոջը, իսկ փեսայի գալը՝ նրա երկրորդ գալուստը։ Վառ պահենք մեր հոգու լապտերները, լինենք ողորմած, որովհետեւ անհայտ է Տիրոջ երկրորդ գալստյան օրը։